Թուրքիայի իշխող կուսակցության շարքերը նոսրանում են վերջին ամիսներին, Ռեջեփ Էրդողանի գլխավորած կուսակցությունը 100 հազարավոր անդամների հետ միասին լքում են նաև առաջատար ներկայացուցիչներ, այդ թվում երկրի նախկին վարչապետ Ահմեդ Դավութողլուն, ով անսպասելի պաշտոնանկությունից ի վեր այդպես էլ հրապարակավ չի մեկնաբանել իր հեռացման պատճառները։ Թուրքական և արևմտյան մամուլն այդ ժամանակ գրում էր, որ Դավութողլուի հրաժարականը պայմանավորված էր նախագահ Էրդողանի հետ ունեցած խորը ձայնություններով, մասնավորապես սահմանադրական փոփոխությունների հարցում, որը հետագայում Էրդողանին կառավարման անսահման լիազորություններ տվեց։ Վերջին շրջանում, սակայն, Թուրքիայի կառավարությունը 21 ամիս ղեկավարած Ահմեդ Դավութողլուն խախտեց լռությունը, կոշտ քննադատություն հնչեցնելով նախ և առաջ իշխող ուժի, մասնավորապես նախագահ Էրդողանի հասցեին։ Անցած շաբաթ նա 3 պատգամավորների հետ միասին հայտարարեց կուսակցական մանդատից հրաժարվելու մասին։ Դավութողլուն նշել է, թե արդարություն և զարգացում կուսակցությունը շատ է հեռացել իր հիմնարար սկզբունքներից և հայտարարել նոր քաղաքական շարժում սկսելու մտադրության մասին։ Թուրքիայի նախկին վարչապետը կոշտ քննադատել է երբեմնի մերձավոր դաշնակցի Ռեջեփ Էրդողանի քաղաքականությունը, շեշտելով, որ իշխող ուժը կորցնում է ընտրազանգվածի աջակցությունը, երկրում նկատելի է համակարգային ճգնաժամ, իսկ ուսակիցներից շատերը պակաս ուշադրություն են դարձնում օրենքի գերակայությանը։ Արդյոք թուլանում են Էրդողանի դիրքերը սա այս օրերին Թուրքիայի ներքաղաքական դրամատիկ զարգացումների ֆոնին հնչող ամենագլխավոր հարցն է։ Վերլուծական շրջանակներում միջդեռ փաստում են, որ Թուրքիայի առաջնորդի դիրքերը դեռևս ամիսներ առաջ են սկսել թուլանալ նախտնտեսական ճգնաժամի, ապա անդիմության աճող ազդեցության պատճառով, որի հետևանքով իշխող կուսակցությունը բավական համեստ արդյունքներ է գրանցել տեղական ինքնակառավարման մարմինների վերջին ընտրություններում։ Էրդողանի կուսակցությունը, որը 2002 թվականից հաղթում է բոլոր խորհրդարանական ընտրություններում, անցած հունիսին առաջին խոշոր պարտությունն է կրել, ընդդիմությանը զիջելով Ստամբուլի քաղաքապետի պաշտոնը։ Ինքը Էրդողան արձագանքելով Դավութողլուի քննադատող հայտարարություններին նրան անվանել է դավաճան։ Թուրքական մամուլի տվյալներով իշխող կուսակցության մանդատից հրաժարվել են 100 հազարավոր անդամներ, այդ թվում ծանր քաշայիններ, օրինակ քաղաքական ուժի հիմնադիրներից էկոնոմիկայի նախկին նախարար Ալի Բաբաջանը։ Նա ևս պնդում է, որ Էրդողանի առաջնորդած ուժը հեռացել է իր սկզբնական արժեքներից։ Բաբաջանը հայտարարել է, թե պատրաստվում է մինչև այս տարեվերջ նոր քաղաքական ուժ հիմնել իշխող կուսակցությանը մարտահրավեր նետելու համար։ Մամուլը գրում է, որ Բաբաջանն այդ հարցում համագործակցում է երկրի նախկին նախագահ Աբդուլա Գյուլի հետ, ով արդարություն և զարգացումը լքել էր դեռևս 2007-ին։ Թեև Էրդողանի նախաձեռնությամբ Թուրքիայի մայր օրենքում կատարված վիճահարույց փոփոխություններն էլ ավելի լայն լիազորություններ են տվել նրան, այդուհանդերձ թուրքական թերթերը միաբերան պնդում են, երկրի առաջնորդը լուրջ մտահոգված է, իշխող ուժի ընտրազանգվածին են ներկայանում միանգամից մի քանի այլ ընտրանք, ովքեր տակավին մեծ հեղինակություն ունեն երկրում։